ձեր գնահատականը երեկվա իրադարձությունն էին, արդյոք գտնում եք, որ այն նախապես պլանավորված սադրանք էր, թե չպլանավորված որոշակի այնուամենայնիվ, որովհետև ցույցերի ժամանակ երբեմն հնարավոր չի լինում կանխել նման բախումներ, ինչ գնահատական ունեք? Նախ քաղաքական առումով երեկ իշխանությունը ցույց տվեց իր, այսպես ասեմ, խուժանական կերպարը, ակնհայտ որևէ քաղաքական վարկագից, չապավոր վարկագից, քաղաքական ժողովրդավարության բնորոշը վարկագից իշխանությունը ցույց տվեց, ուղիղ հակառակը, նա ցույց տվեց, որ ինքը ընդհանրապես քաղաքական չի, ինքը խուլիգանական վարկագծի տեր իշխանությունը, իրավական առումով։ Ուրեմն մոտավորապես արդեն 50 դրվագում շատ պարզ երևում է, թե ինչպես է ոստիկանական աշխատակիցը կամ ոստիկանության համազգեստում քողարկված հանցագործը կիրառում բռնություն և պատճառում Հայաստանի քաղաքացու նկատմամբ ակնհայտ առողջությանը վնաս պատճառելու, նույնիսկ կյանքին սպառնացող կոնկրետ գործողություն, ոստիկանական զորքերը, որոնք ի սկզբանե իրավունք չունեն խաղաղ առանց զենքի հավաքներին մասնակցության, խախտվել է ի սկզբանե։ Չորրորդ կարևոր շեշտադրումը, այն երբ մենք տեսնում ենք դիմակավորված կամ համազգեստի մեջ համազգեստ չունեցող անձանց ակնհայտ գործողությունները ոստիկանական հատվացի կողմից կամ նրանց օժանդակել նպատակով կոնկրետ հանցագործության դրվագներ ու դեպքերը, այս պահին 5-րդ, այս պահին մենք ունենք հսկայական թվով անձինք, այդ թվում քաղաքացիներ և ոստիկանական աշխատակիցներ, որոնց պատճառվել է վնաս, առողջությանը պատճառված միջին ծանրության և ծանր վնասներ, որոնց թիվ մեկ պատասխանատուն ու մեղավորը այն անձինք են, ովքեր հրահանգներ են իջեցրել այս ուժերի կողմից խաղաղ երթը, այսպես, ջարդելու ուղղությամբ։ Ընդ որում, ոստիկանության բազմաթիվ անձինք ենթարկվել են վնասվածքների հենց նույն ոստիկանության գործողությունների պատճառով, ինչը բերել է նաև հավելյալ ագրեսիա ոստիկանական այլ ուժերի կողմից ընդդեմ քաղաքացիների։ Բացի դա, այն ինչ մենք դրվագներում տեսնում ենք, ցույց է տալիս, որ այս իշխանությունը ոչ մի առնչություն չունի ոչ ժողովրդավարության, ոչ իրավական պետության, ավելին թշնամական արդեն գործողություններ իրականացնում Հայաստանի քաղաքացիների նկատմամբ, այդ բոլոր ուղություններով համապատասխան գործողություններ ձեռնարկվելու։ Ես այս կանա առավել մանրամասը։ Ինձ հարցը, պարոն Մինասյան, որպես այս շարժման կազմակերպիչներ, դուք ինքներդ ինչպես եք կանխելու բախումները, որքան էլ ոստիկանության ասեք պատասխանատվություն են կրում, բայց նաև առաջնորդներն էլ շարժման պատասխանատվություն են կրում, ինչպես եք կանխելու, որ չլինեն բախումներ և ի վերջո երեկվա դեպքերը մարդկանց մարտի 1-ին էին հիշեցնում ու վախ է առաջացել, որ մարտի 1-ը չկրկնվի։ Տեսեք, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը վարպետացել է զանգվածային անկարգությունների մեջ, վարպետացել է, նրան և նրա սպասարկող առանձին անձին, ովքեր իրավապահ համակարգի անվան տակ իրականացնում են հանցագործություններ, գործադրում են միջոցներ, որոնք հանցագործան բնորոշ տարել են իրենց մեջ ներառում, նրանք ամեն ինչ անելու են, որպեսզի բախումները տեղի ունենան։ Բայց այս օրերի ընթացքում դուք երբեք և որևէ անգամ չեք լսի կազմակերպիչներից, դիմադրության շարժման կազմակերպիչների մասին է խոսքը, որոնք որևէ ձևով ուղակի կամ անուղակի հրահրային բախումներ կամ փորձային, չգիտեմ, շենքեր գրավելու կամ արգելված տարածքները ուժ գործադրելով մտնելու եւ այլնի ուղղությամբ, չի եղել այդպիսի բան, եւ հակառակն է եղել, ոստիկանության առանձին ներկայացուցիչներ, ինչպես նաեւ նույն ոստիկանության կողմից ներդրված սադրիչները, նրանք են փորձել իրականացնել այդ գործողությունները, եւ փոխանակ ոստիկանությունը զգաստանա, հասկանա, որ դա իր պարտականությունն է, փորձում է բարտել դիմադրության շարժման ակտիվիստների վրա, եւ դրան գումարվել է նաեւ քննչական մարմինների առանձնագի ջանքերով
գործադրված վարքագիծը։ Տեսեք ինչ է կատարվում։ 2 օր առաջ կառավարական թիվ 3 մասնաշենքի մասով քննչական կոմիտեն հանդես է գալիս աշխարհացուց մի հայտարարությամբ, որտեղ վերից վար սուտ, կեղծիկ և ստորության աստիճանի իրականությունից շեղված ձևակերպումներ է տալիս, հա, իբր հավաքի կազմակերպիչները ասեցին մտեք ներս եւ այլ, սա այլանդակություն է, սա իրավունքից էլ է դուրս, սա իրավաբանություն էլ չի արդեն, սա անհասկանալի մի բան է, ոնց որ հանցավոր մի խումբ ընդեղ նստած պլանավորել է, պլանավորում է, իրականացնում իր գործողությունը եւ փորձում է պատասխանատվությունն ու մեղավորներին դնել խաղաղ հավաքի մասնակիցների վրա։ Երկրորդը երեկվա դրվագով, հա, զանգվածային անկարգություն, զանգվածային անկարգությունների թիվ 1 կազմակերպիչը, ոստիկանությանային հրամանատարական կազմն է, որոնք որ ակնհայտ խախտելով օրենքի ողջ դրույթները իրականացրեցին այդ գործողությունը։ Սկզբում սադրանք առանց նախազգուշացման հատուկ միջոցների կիրառման վերաբերյալ հատուկ միջոցների գործադրում կիրառում և մենք ինչպես նշեցի, ակնհայտ է երևում, թե ինչպես են մարդկանց Հայաստանի քաղաքացիներին, որում խտրականություն չդնելով նաև սեռերի միջև, կին, երեխա կամ տարեց մարդ նաև, իրականացնում են ամենաայլանդակ բռնությունները, սրանց պատասխանը պետք է իրենք տան։ Հիմա փորձում են իբր բարդել մեղքը հավաքի կազմակերպիչների վրա։ Լսեք, այդպես մտավախություն ընդհանրապես չկա, որևէ մեկս կաշկանդված չենք եղել ոչ մանդատի առկայությամբ, ոչ եսի մինչով, բայց ներողություն, կապ չունի, նախ իրենք շատ հաց ու պանիր ուտեն, որպեսզի իրավական նվազագույն գիտելիքներ տիրապետեն ու հասկանան, որ մանդատից զրկելու գործընթացը այդքան հեշտ չէ։ Եվ երկրորդը, իրենք սրանով ցույց են տալիս, որ թքած ունեն նույնիսկ սահմանադրությամբ երաշխավորված անձեռնմխելիության վրա։ Երեկ, երբ որ մենք տեսնում ենք, թե ինչպիսի երեկ էլ դրանց առաջ ժամանակահատվածը, ինչ բռնություններ են գործադրում սահմանադրությամբ երաշխավորված անձեռնմխելիության մանդատով օժտված անձի նկատմամբ, ժողովրդի ներկայացուցչի նկատմամբ, պատգամավորը ներկայացնում է ողջ ժողովրդին, եւ հիմա այս անձին ողջ ժողովրդի նկատմամբ գործադրում են այդ այլանդակությունը։ Ես հասկանում եմ, որ այսօրվա իշխանություններին համակրողներ կան, բայց իրենք էլ մի պապտի սթափվեն, հասկանան, տեսնեն, թե այս իշխանությունը ինչ մակարդակի այլանդակության է գնում։ Եվ դա իրականացնում է Նիկոլ Փաշինյանի մարտի 1-ից սկսած Սարի Թաղով եւ այլնով կազմակերպված սադրանքների մակարդակի։ Այս մարտը պրոֆեսիոնալ է փողոցային, այսպես սադրանքների միջոցով մարդկան ժողովրդին ջարդելու գործում, բայց վստահեցնում եմ, որ երեկել նաև այդ այլանդակ վարկագծից հետո մենք տեսանք, որ որքան մեր քաղաքացիների թիվը Ֆրանսիայի հրապարակում բազմապատկվեց, նրանք չեն գիտակցում, չեն հասկանում, որ չի կարելի այդ մեթոդներով վախեցնել ժողովրդին, ժողովուրդը վճռական է, պատրաստ է, տրամադրված է քաղաքական ճանապարհով իրականացնելու բոլոր փոփոխությունները, այս իշխանություններն են, որ փորձում են քաղաքական ճանապարհը շեղել, իրականացնել այլանդակ գործողություններ, հրահրել մարդկանց, խաղալ մարդկանց զգացմունքների հետ, տանել նրանց արժանապատվության նսեմացման գործողությունների, որպեսզի մարդկանց դրդեն ինքնապաշտպանության, նույնիսկ առանձին դեպքերում հնարավոր է նաև սահմանների անցման մեթոդների կիրառումը։ Սա ստապության նաև կոչ է իմ կողմից, ստապվեք, հակառակ դեպքում պատասխանատվության ողջ բեռը և ծանրությունը ձեր ուսերին է, ձեր վրա է, Հայաստանի իշխանություններ կոչված առանձին դրվագներով հանցավոր խմբեր։